Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, հայրավորդին, Սուրբ Հոգին, ամեն։ Մինչև բնույթին անցնելը կուզենամ մի կարճ վկայություն տամ հիմա Երեմիայի մարգարեության գիրքն եմ կարդում, ես շատ եմ կարդացել այդ գիրքը, բայց երբեք այդ խոսքի ուժը այդտենց չի ազդել վրաս, ոնց որ հիմա է ազդում։ Ես կարդում եմ Երեմիայի մարգարեությունը, դանդաղ եմ կարդում եմ ինչ Աստված ասեց Երեմիային, Երեմիան ինչ փոխանցեց իր ժողովրդին, ինչ պատասխանեց, ինչ վերաբերմունք ունեցավ, եւ մարգարեն ինչ ախոսում Աստծո հետ, եւ շատ այսպես շատ զարմանալի եւ նոր բաներ հայտնագործեց ինձ համար, կարծես նույնիսկ այնպեսի տպավորություն է, կարծես երբեք չեմ կարդացել այդ գիրքը, առաջին անգամ եմ կարդում։ Աստծո խոսքը կենդանի խոսք է, սիրելի քույրեր, եղբայրներ, եւ հոգիով է գրվել, եւ այդ հոգին խոսում է մեր հետ Աստծո խոսքի միջոցով, եթե մենք ճիշտ խոնար ձևով մոտենանք եւ ճիշտ ձևով կարդանք։ Սնախաբանից հետո անցնենք այսօրվա նյութին եւ կարդանք այդ հատվածը, որ այսօրվա նյութին է վերաբերվում, անառակ որդու մասին։ Հիսուսը մի առակ է պատմում, ասելով. «Մի մարդ երկու որդի ուներ, նրանցից փոքրը հորն ասաց. Հայր, տուր ինձ իմ հասանելիք բաժինը, և նա իր ունեցվածքը բաժանեց նրանց մեջ, և շատ օրեր չամցած փոքր որդին, ամեն բան հավաքեց և հեռու երկիր գնաց, և այնտեղ անառակ կյանք ապրելով իր ստացածը ամբողջությամբ վատնեց»։ Եվս մեկ պատմություն բաժանման մասին, որդու և հոր բաժանման մասին։ Ահա մենք այս պահքի շրջանի մեջ տեսնում ենք, որ բաժանումը սկսվեց դրախտի պարտեզում, երբ որ Ադամը և Եվան հրաժարվեցին հնազանդվել Աստծուն, և բաժանում առաջացավ իրենց և Աստծու միջև, նույնիսկ արտաքսվեցին դրախտից, այնքան խորներ այդ բաժանումը, որ հնարավոր չէր մարդը մնա դրախտում Աստծո ներկայության մեջ։ Բաժանում առաջացավ դրախտի մեջ մարդու և անասունների միջև։ Մի ժամանակ, որ անասունները հլու հնազանդ և ուրախությամբ ծառայում էին մարդուն, այս մեղքից հետո տեսնում ենք, որ Աստված հնազանդեցրեց, և Պողոս Առաքյալը Հռոմեացիների գրքի մեջ գրված է, որ բոլոր ստեղծվածները ցավ են քաշում, ողբ են անում, մինչև որ Աստծո որդիների հայտնվելը լինի, որ ազատագրվեն այդ ծառայությունից, այդ ստրկությունից, որ ծառայում են մարդուն, որովհետև առաջվա ծառայությունը մարդուն հաճույք էր, մարդը խնամք էր տանում, Տերը ասել էր խնամիր, այդ պարտեզը իշխիր, Աստծո նման էր իշխում, խնամք էր տանում, խնամություն էր անում, իսկ հիմա սկսեց անասունների վրա իշխել, գիտենք հիմա ինչ ենք անում մենք, մորթում ուտում ենք, իրենց կաշին ենք օգտագործում, իրենց ամեն ինչ ենք օգտագործում մեզ համար, դրա համար այս պահքի շրջանում նաև բացի այդ արգելված պտուղը ուտելուց նաև եկեղեցին խորհուրդ է տալիս, որ մսեղեն անասնական կերակուրներ չուտենք, որ հիշենք մեր այն ժամանակվա բանը, որ անասունները մեզ համար մատերիալ չէին, ապա փոքրիկ ծառաներ, եղբայրներ, քույրեր, եթե կուզեք, չգիտեմ ինչ բառ ասեմ, այո, մեր բարեկամները, այո, փոքրիկ, բայց հիմա այդպես չի։ Բաժանում առաջացավ Ադամի և Եվայի միջև, տեսնում ենք, որ մինչև այդ մեկ մարմին էին, Ադամը ինքն էր վկայում, ասում էր իմ կողքից, իմ ոսկորից ոսկորա, իմ մարմնից մարմինա, բան, բայց երբ որ Տերը խոսեց իր հետ, ինչ ասեց, ասեց այս կինը, որ դու ինձ տվեցիր, ինքը ինձ խելքից հանեց, և ես աննազան գտնվեցի, այսինքն Ադամը բաժանվեց իր կնոջից, այսպես ասաց, այդ միասնությունը կործանվեց։ Ուրեմն բաժանումներ առաջացավ, Աստված մարդ, մարդ,
Եվ այս բաժանումները քանի գնում խորանում է։ Մարդը բնության հետ բաժանվեց, ասեցինք, հրեշտակները հրեշտակների հետ բաժանվեցին, մեղքի պատճառով գիտեք հրեշտակների մի խումբ էլի աննազանդ գտնվեց Աստծուց և մի հոգու գլխավորությամբ բաժանվեցին այն սուրբ հրեշտակներից, որոնք կոչվեցին դևեր, սատանաներ, բայց դրանք հրեշտակներ էին, բարի էին ստեղծված, բայց աննազանդության պատճառով մեղք գործեցին և բաժանումներ առաջացավ։ Տեսնում ենք, որ բաժանումներ առաջացավ նաև մեղավոր սուրբ այս բաների մեջ, ազգեր, ավելի ցավալի եկեղեցիներ, ավելի ցավալի նույն եկեղեցու մեջ տարբեր ուրեմն մարդիկ, խմբեր, եղբայրներ, քույրեր և այլն, բաժանումներ, այս բոլորի պատճառը մեղքն է։ Մեղքը բաժանում է։ Ձեր մեղքերը, ասում է Աստծո խոսքը, մեծ պատ են իմ և ձեր միջև։ Մեր մեղքը բաժանում է առաջացնում։ Եվ մարդիկ փորձել են այս բաժանումները հարթել։ Ընտանիք են կազմում, բայց ընտանիքի մեջ կռիվներ, խոսակցություններ։ Կուսակցություններ են հիմնում, կուսակցությունների մեջ պայքար, ովալինելու ղեկավար, գաղափարների համար միավորվում են, բայց բաժանվում են։ Անընդհատ մարդիկ բաժանում են, որովհետև մարդիկ հաշվի չեն առնում հիմնական բաժանման պատճառը։ Սա մեղքն է։ Եվ մեղքը, մեղքի հաղթահարումը պետք է սկսվի իմ մեջ, քո մեջ։ Եվ այս մեղքը, երբ որ հաղթահարենք, բնականաբար այս բաժանման հարցն էլ կլուծվի բոլոր մակարդակներում։ Եվ ահա տեսնում ենք երկու ծառ կար, որից պետք է մարդը օգտվեր, գիտության ծառը կամ բարի և չարի իմացության ծառը և կյանքի ծառը։ Եվ տեսնում ենք, որ բաժանում առաջացավ նաև այս ծառերի միջև։ Եվ մենք կարող ենք ասել, որ մարդկության պատմությունը այս երկու ծառերի միջև եղած ճանապարհի անցումն է։ Հենց այդ դրախտի պարտեզում արդեն Ադամը միգուցե ձեռքը երկարեր և գնար մոտենար այդ կյանքի ծառին և դրապտուղը վերցներ և այդ իրա դժոխային Աստծուց բաժանված վիճակը հավիտյան ուրեմն շարունակվեր, դրա համար Տերը արգելեց և մարդը փնտրում է, մարդը մինչև հիմա դրախտի ճանապարհն է փնտրում, կյանքի ճանապարհն է փնտրում և այն մեղքի պատճառով եղած մահը հաղթահարելու ճանապարհն է փնտրում և մենք տեսնում ենք, որ այդ մեղքը նույնիսկ մարդու մեջ բաժանում առաջացրեց, անհատի մեջ բաժանում առաջացրեց։ Մենք շատ հաճախ բաներ ենք ուզում, գիտենք, որ նա ճիշտը, բայց սխալն ենք անում, գիտենք, որ նա սխալը չենք ուզում անել, բայց անում ենք։ Եվ շատ սա զարմանալի է, երկխեղկվածությունը առաջացրել մարդու մեջ։ Եվ այս բոլոր բաների, բոլոր բաժանումների, ինչը որ ասեցինք, ինչը որ դուք հիշեցիք, ինչը որ չհիշատակեցինք, բոլոր բաժանումների պատճառը մեղքն է։ Եվ ահա երկու ծառերի միջև այս թափառական վիճակը մարդկության շարունակվում է, մի քանի հազար տարի արդեն շարունակվում է։ Եվ Հիսուսը այս անառակի որդին պատմելուց, որդու առակը պատմելուց, ուրեմն մի բաժանման պատմություն պատմեց, մեկ կամ երկու բաժանման, ահա տեսնում ենք, որ կրծեր որդին մտածում էր, որ այս օրենքները, որ հայրը դրել է, այս օրենքների մեջ ապրելը նեղություն է տալիս իրան։ Ինքը որոշեց իր սեփական ուզածով, սեփական օրենքներով, սեփական մտքով ապրի։ Իշքան նման է, չէ՞, մեզ բոլորիս։ Մանավանդ, երբ որ մենք երիտասարդ էինք, երիտասարդները հիմա կմտածեն, այո, մենք էլ ենք այդպես երազում։ Մենք, որ երիտասարդ էինք, սա էլ ծերերիս համար եմ ասում, մենք էլ ենք այդպես երազում, որ ուզում ենք մեր հորից, մորից անկախ ապրել, քանի որ իհարկե մենք ավելի խելացի ենք, քան թե մեր ծնողները, դա բնական է։ Իհարկե, դա հպարտությունը, փառասիրությունը մեր մեջ մեզ համոզում ասում է, քո հերը մերը սխալներ են գործել, այո, գործել են, բայց հասկանում եք, մեր հպարտությունը և փառասիրությունը, մեր մեղավոր բնությունը ցուցատալիս միայն սխալները, իսկ ինչ են արել մեզ համար, դա կարծես այդպես էլ պետք է լինի, մենք այդպես էլ ընդունում ենք և մոռանում ենք։ Եվ ահա այս որդին որոշեց այս օրենքներից դուրս մի տեղ գնալ, որ ինքը իր ուզած օրենքներով ապրի և հրաժարվեց հորից,
Բայց այդքան էլ անկեղծ չէր, որովհետև կարող էր գնալ, բայց ինքը որոշեց իր իր ժառանգության իր հատվածը վերցնի եւ գնա։ Եվ տեսնում ենք, որ հայրը տվեց ժառանգության այդ հատվածը այդ որդուն։ Եվ անառակ կյանք ապրեց եւ իր ստացվածքը ամբողջությամբ վատնեց։ Եվ երբ բոլոր ունեցվածը ծախսեց, այդ երկրում սով եղավ եւ նրա աղքատության մեջ ընկավ։ Ուստի գնաց այդ երկրի քաղաքացիներից մեկի մոտ ծառա դարձավ եւ նա նրան ուղարկեց իր ագարակը խոզեր արածացնելու։ Նա պատրաստ էր իր փորը նույնիսկ այն թեփով լցնել, որ խոզերն էին ուտում, սակայն ոչ ոք չէր տալիս նրան։ Եվ երբ խելքի եկավ, ասաց, մեկ ուրիշ թարգմանության մեջ, ասում է, երբ ինքն իրեն եկավ, ասաց, սա ավելի ճիշտ թարգմանություն է, այո, մարդը ինքը իրենից հեռացել էր այս մեղքի պատճառով, ինքն իրեն եկավ, կարծես իր մեղավոր կյանքի ժամանակ այդ մարդը, որ հարբում է, նարկոտիկի տակ է, բան, այսպես անուրջների բանի մեջ այսպես ապրում է, բայց երբ որ լրջանում է, ինքն իրան է գալիս, ահա, այսինքն ես մեղքի, ես անառակության մեջ այսպես ապրում էր, բայց դառը իրականությունը, երբ որ եկավ իր առջև, տեսավ նույնիսկ ինքը, որ մտածում էր իր հայրը այդքան էլ խելացի մարդ չի, այդ օրենքները, որ դրել էր իր հոր տնտեսության մեջ, այդքան էլ լավ օրենքներ չէին, ինքը ավելի մեծ գումարներ կաշխատեր, ինքը ավելի այս կյանքը կվայել էր, մի խոսքով, տեսավ, որ փաստորեն այդպես չի։ Լավ, գիտեք, որ մեր հայրի նման չվարվեց, մեր հայրով ինչ ենք անում, իմ ենթադրենք պապիկիս պապիկը արել այս քայլը, հետո այս քայլը, դրանից հետո այս քայլը, հետո այս քայլը, հետո ինչ-որ արդյունք է, չէ՞ ստացել, ըստ քայլերի հաջորդականությունը։ Իրա որդին անման այս քայլը, նույն քայլերը, նույն քայլերի հաջորդականությունը, այս քայլը, այս քայլը, այս քայլը, մտածելով, որ ուրիշ արդյունք կստանա, նույն արդյունքն է ստանում, հետո իրա որդին այսպես, հետո իմ հերը, հետո ես, հետո իմ որդին անում նույնը, սա մեր ազգի պատմությունն է, այս քայլը, հերթականությամբ, հետո այս քայլը, ավելի ճիշտ այս հիմարությունը, գումարած այս հիմարությունը, գումարած հետո, բայց վերջում ասում ենք արդյունքը ուրիշ կլինի, արդյունքը նույնն է լինելու, դու չես կարա նույն քայլերը անդադ կրկնես եւ արդյունքը ուրիշ լինի։ Մեր Արամ եղբայրն էր Զանգեբանից, Ռուսաստանում է աշխատում ամիսներ առաջ, իրեն ասում ենք, ես ինչ խոսք ընկավ ես ազգի վիճակից բանման, ասի Արամ եղբայր, Մովսես Խոյանացու ողբը երբես վերջին անգամ կարդաց, ասեց, լավ չեմ էլ հիշում, ասի մի հատ բացի կարդա, ոնց բացեմ, ասի ինտերնետում կլինի, հաստատ կա, ինտերնետից բացի կարդացել էր, երկու օր առաջ զանգել է ինձ, ասում է, Վարդան եղբայր, ճիշտն ասած, որ չիմանայի խորենացին է գրել, կմտածեի մի հատ ժուռնալիստ հիմիկվա մեր կյանքն է նկարագրել, ասի այո, բան չի փոխվում ցավոք սրտից, ցավոք սրտի, բան չի փոխվում, նույն բաները, որ արել ենք դարերով, նույն ես բաները անում ենք, բայց մենք չենք կարա սրան նրան մեղադրենք, այսինքն կարանք մեղադրենք, բայց դրանից օգուտ չկա, մենք պետք է հասկանանք այս անառակի նման, այս որդու նման, ինքը կարող էր ասել, հայրի նման կարող էր ասել, ես ամենախելացին եմ, բայց բախտ չունեմ, ես հանճարեղ եմ, ուղղակի սով եղա, որ սով չլներ, մի խոսքով կարող էր պատճառներ փնտրել, բայց ինքը իրան գալով լրիվ ուրիշ բաներ ասեց, տեսեք ինչ ասում։ Եվ երբ խելքի եկավ կամ ինքն իրեն եկավ, ասաց, քանի վարսկաններ ունի իմ հայրը, հացով բավարարված ու կուշտ, մինչդեռ ես այստեղ սովից մեռնում եմ, պիտի ելնեմ, գնամ իմ հոր մոտ ու ասեմ նրան, հայր, մեղանչեցի երկնքի դեմ եւ քո առաջ, մեղ կործեցի երկնքի դեմ եւ քո առաջ, եւ այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ քո վարսկաններից մեկի պես համարիր։ Այս դժվարության մեջ ինքը, որ մտածում էր հայրը դաժան է, հայրը ստիպում է իր դրած օրենքներով ապրել այդ տան մեջ, ինքը այստեղ այս դաժանության, այս նեղության մեջ, իրական դաժանության մեջ, իրական մարդկանց իրական այն ժպտացող կեղծավոր, բայց երբ որ իրականությունը իր դեմ եկավ այդ մարդկանց մեջ, հասկացավ, որ հայրը միգուցե խիստ էր, բայց դաժան չէր, հայրը միգուցե օրենքներ էր դրել, բայց սիրելով էր դրել, որպեսզի իր որդիները այդ օրենքները պահելով իրանց լավը զգան, նա հասկացավ, որ հայրը կընդունի իրան, չնայած նա զգում էր, որ մեղավոր է, նա գիտակցում էր, որ մեղավոր է, եւ գիտակցում էր, որ արժանի չի այդ հոր որդին լինելու, երբ որ հասկացավ, ով է հայրը, հասկացավ, որ ինքը անարժան որդի է, բայց ասեց, գնամ խնդրեմ
եւ հույս ուներ եւ արդեն համարյա վստահ էր որ հայրը կների կընդունի որտեւ սկսեց հասկանալ հոր սիրտը սկսեց հասկանալ հոր միտքը եւ վերադարձավ Արժանիչ եմ քո մի հատ այդ հատվածը նորից կարդամ հայր մեղանչեցի երկնքի դեմ եւ քո արչեւ այսինքն աստվածային օրենքները բանարեցի երկնքի դեմ սաշայան սայա նշանակում եւ իմ հայրական այդ տան օրենքները անարգեցի եւ նա ելավ եւ արժանիչ եմ քո որդին կոչվելու այսինքն եւ որդիական է այս բաժանումը որ եղել էր հոր եւ որդու միջեւ ուզում է վերականգնի բայց մի քիչ ավելի ցածր մակարդակի վրա եթե այսպես կարելի ասել ինձ քո վարսկաններից մեկը համարիր եւ նա ելավ ու եկավ իր հոր մոտ Բայց նա դեռ շատ հեռվում էր, հայրը տեսավ նրան, գտած եւ ընթառաջ գնալով նրա վզովն ընկավ ու համբուրեց նրան։ Եվ որդին նրան ասաց. «Հայր մեղաչեցի երկնքի դեմ եւ քո առջեւ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու»։ Իսկ հայրն իր ծառաներին ասաց. «Անմիջապես բերեք լավագույն պատմուճանը եւ հագցրեք նրան, մատանի դրեք նրա ձեռքին եւ կոշիկներ նրա ոտքերին»։ Բերեք պարարտորթը եւ մորթեցեք ուտենք եւ ուրախ լինենք որովհետեւ իմ այս որդին մեռած էր կենթանացավ կորած էր եւ գտնվեց եւ նրանք սկսեցին ուրախանալ Հրեաները երբ որ լսում էին այս առակը հիշենք որ Հիսուսը հրեաներին էր պատմում այս առակը իրանք շատ մեծ կրոնական լուրջ կրթություն ունեցող գիտակցություն ունեցող մարդիկ էին այն ժամանակ իրանք շատ ուրիշ բաներ էին հասկանում քանի թե մենք ենք հասկանում Նախ եւ առաջ նրանք հասկանում են, որ հայրը օրենքը խախտեց։ Այդպիսի որդուն օրենքով պետք է քարկոծեին եւ առաջի քարը պետք է հայրը գցեր։ Նրանք հասկացան, որ ողորմությունը ավելի բարձր արժեք ունի Աստծո առաջ, Հիսուսի պատմած Աստծո առաջ, քան օրենքը։ Բայց նրանք հասկացան նաեւ, որ օրենքը խախտել չի կարելի։ Օրենքը խախտելով մենք ընկնում ենք խոզերից ցածր անասուններից ցածր վիճակի մեջ նրանք հասկացան որ ոչ միայն հայրը ներեց ողորմությունը այնքան մեծ էր որ վերականգնեց որդիական ինչ ասեմ արժանապատվությունը ասեմ դիրքը ասեմ աստիճանը ասեմ այդ մատանին կոշիկները բան այդ ամեն ինչը դա էր նշանակում բացի դա ուրախություն քեֆ արեց Հիմա, որպեսզի շատ լավ հասկանանք, կամ ավելի լավ հասկանանք, ինչ էին հասկանում հրեաները այս խոսքը լսելուց, պետք է հասկանանք հրեաները ինչ էին պատկերացնում ընդհանրապես օրենք ասելու եւ Իսրայելի եւ Աստծո հետ ուխտ ասելուց. Հրեաները մի քիչ կարճ եմ ասում, բայց հիմնականը այսպես էր. Իհարկե աջ եւ ձախ խոտորումներ էլ կար, բայց հիմնական Մեծամասամբ միտքը սա էր հրեական, հրեական կրոնական միտքը սա էր, որ ահա Ադամը մեղք գործեց, չնայած իրանք ավելի շատ Եվայի վրա էին գցում այս մեղքը եւ դրա համար կանայք անարգված էին, գիտեք, Իսրայելում։ Հրեան, որ աղոթք էր անում, ասում էր փառք ես Տեր Աստված, որ կինչ եմ, առաջ աղոթք ես էր, հետո երկրորդը ասում էր փառք ես Տեր Աստված, որ հրեա եմ, հեթանոս չեմ։ Այսինքն կինը հեթանոսից ավելի վատ էր համարվում հրեայի համար։ Բայց սա այսպես ձեռի հետ, ոնց որ ասում են։ Ուրեմն ինչ էր հասկանում հրեան։ Ասում էր Ադամը Եվան մեղ գործեցին, աշխարհը անեծքի տակ մտավ, այս անեծքի աշխարհում, մեղքի աշխարհում, մեղքի թագավորության մեջ Աստված օրենքներ է տվել, եւ այդ օրենքները այս մեղքի աշխարհում այս մեղավոր մարդկանց անեծքի մեջ եղող բնության այս կարգավորումն է, կարգավորումներն է։ Հայերեն ասած ռուսերեն ռեգուլիրովկա իրանք այս օրենքները մեծամասամբ ընդունում են որպես ռեգուլիրովկա որպես կարգավորում մեղավոր թագավորության մեղավոր մարդկանց թագավորության եւ ես եւ շաբաթ օրը երբ որ աստված տեզերքը ստեղծեց շաբաթ օրը ոչինչ չարեց այլ հանգստացավ շաբաթ օրը ուրախության օր էր իրանք համար իրանք էլ այդ կարգավորումները թողում էին, որ պետքա չարչարվեին քրտինքով հաց աշխատեին, հաց, որ պետքա եսիմ ինչեր անեին բան, այդ շաբաթ օրը հիշում էին դրախտի կյանքը եւ քեֆ էին անում, մեծ ուրախություն էին անում, որտեվ շաբաթ օրը
իրանք արդես ազատագրվում էին, ճիշտ է, փոքր ժամանակով, բայց ազատագրվում էին այս մեղավոր աշխարհի օրենքից եւ մտնում էին Աստծո թագավորության մեջ։ Հիմա հասկանում եք ինչ ասում Հիսուսը, ես շաբաթից մեծ եմ, շաբաթի Տերն եմ։ Մենք չգիտենք ինչ ենք հասկանում, բայց հրեաները հասկանում էին, որ Հիսուսը ասում է, ես Աստծո թագավորությունն եմ, ես Աստծո թագավորությունից մեծ մեկն եմ ձեզ համար։ Դրա համար էին գազազում։ Ահա հրեաները այսպեսի ընկալում ուներ օրենքի, որը ճիշտ ընկալում էր, բայց միակողմանի ընկալում էր, որտով սա դաստիրակ պետք է լիներ իրանց, որպեսզի ընդունեին Մեսիային։ Ահա Մեսիան եկավ, ինչ արեցին, իրանց բանը, Պողոս Առաքյալը առաջի կորինթացիների ուրեմն ուղերձում առաջի կորինթացիներին 1:18-25 կարդանք։ Աշոտից կարդանք, քանի որ Քրիստոսը ինձ չուղարկեց մկրտելու, այլ ավետարանը քարոզելու, ոչ խոսքերի ճարտարությամբ, որպեսզի Քրիստոսի խաչը ունայն չլինի, որովհետև խաչի քարոզությունը կորստյան մատվածների համար հիմարություն է, բայց մեզ փրկվածներիս համար Աստծո զորությունն է, որովհետև գրված է. Իմաստունների իմաստությունը պիտի կործանեմ և խելացիների հասկացողությունը իջիկ պիտի դարձնեմ։ Ուր է իմաստունը, ուր է դպիրը, ուր է այս աշխարհը քննողը, չէ՞ որ Աստված հիմարություն դարձրեց այս աշխարհի իմաստությունը, և քանի որ Աստծո իմաստությունը իմաստության մեջ այս աշխարհն իր իմաստությամբ չճանաչեց Աստծուն, Աստված էլ հաճեց քարոզության հիմարությամբ փրկել նրանց, ովքեր կհավատան, որովհետև ստեղ ավելի ուշադիր լսենք, որովհետև հրեաները նշան են պահանջում, իսկ հույները իմաստություն են փնտրում, բայց մենք քարոզում ենք խաչալ Քրիստոսին, որը հրեաներին գայթակղություն է, իսկ հույներին հիմարություն, սակայն նրանց համար, որ կանչված են, լինեն հրեաներ թե հույներ, Քրիստոսը Աստծո զորությունն է և Աստծո իմաստությունը, որովհետև Աստծո հիմարը մարդկանցից ավելի իմաստուն է, և Աստծո տկարը մարդկանցից ավելի զորավոր։ Հրեաները գայթակղվում են, ասում է, խաչի քարոզությունից, իսկ հույները հիմարություն է, հույների համար խաչի քարոզությունը, բայց մենք խաչն ենք քարոզում, ասում է Պողոս Առաքյալը, որովհետև ովքեր որ ընդունում են, լինեն հրեաներ թե հույներ, հրեաների համար դառնում է Աստծո զորությունը, իսկ հույների համար, այսինքն հեթանոսների համար դառնում է Աստծո իմաստությունը, այս խաչի քարոզությունը։ Կարծես թե երկու ծառը, կյանքի և իմաստության ծառը, խաչի վրա հատվում են իրար հետ, խաչի վրա, և խաչի վրա այս հարցը լուծվում է այս բաժանման, հրեաների և հույների։ Գայթակղություն էր, ինչ էր գայթակղություն։ Սակայն նրանց համար լինեն հրեաներ թևներ, Քրիստոսը Աստծո զորությունն է, այսինքն հրեայի համար չէր կարա մարմնացած Աստվածը խաչվեր, սա տկարություն էր համարվում, խեղճություն էր համարվում, հրեայի համար սա գայթակղություն էր, բայց ով որ հասկանում է ինչ կատարվեց, ասում Աստծո զորությունն է, այս խաչված Քրիստոսը, խաչը, և ասում Աստծո իմաստությունը, սա էլ հույների համար էր, որ հույները, որպեսզի հասկանանք հույներին, պետք է առնվազն հունական փիլիսոփաների գլխավոր դպրոցների մտքերը ասեմ, բայց դա մենք այսօր մինչև գիշեր կխոսանք սրա մասին, հույներին թողենք մի կողմ, մենք դարձի եկած մեծամասամբ հավատացյալներ ենք, մենք որպես հավատացյալներ, այն ժամանակվա հավատացյալները հրեաներն էին, մենք պետք է հասկանանք ինչ զորություն էր սա և խաչի վրա ինչ կատարվեց, ահա մենք կարդում ենք, որ այս բոլոր բաժանումները խաչի վրա Քրիստոսի ուրեմն այս զոհաբերության հետ կապված, թե ես իմաստության ծառի հարցը, իմաստության հարցերը լուծվեց, թե կյանքի հարցը, ամեն բան ուրեմն լուծվում է խաչի վրա, և Քրիստոսի խաչի միջոցով մեղքի հարցն է լուծվում, հիմնական հարցը, որ ասում էինք, չէ, մեղքի հարցը, և այս բաժանման հարցերն է լուծվում։ Եփեսացիներին ուղված թղթում երկրորդ գլխում 11-22-րդ տներում
Logos Arachiala Gruma, Esekirețun. Usti Hishețec, Duc mi jamanak marmnov etanos nereic, vorom cantal patner în cociun rascovmit, of kerunen zerkov, egați marna cantal patuțuna. Vorai jamanak arans Christosieic, o tarațat israelic ha tiuțunit, hostman uhterin otar, ai sașharum arans luisi, evarans astățo. Vaițima, Hristos Iisusov, Duc vor mi-a jamana Christ heruieic, merzavor darțac Hristos Iarian. Vorovetev nae mer haaguțună, vor iercusin meg darțreț, ev meșteri bajan man pată candeț. Vorovetev nae mer haaguțună, vor iercusin meg darțreț, ev meșteri bajan man pată candeț. Este iar că hosuma hrianeri, ev etanosneri masin, բայց մենք կարող ենք բոլոր բաժանումները սրատակ անցկացնել եւ չենք սխալվի։ Քրիստոսը խաչի վրա այս պատը քանդեց, որովհետեւ մեղքի արծը լուծեց։ Թշնամությունը իր մարմնով կործանելով կանոններով տված պատվիրանների օրենքը խափանեց, որպիսի իրենով երկուսից մի նոր մարդ ստեղծի խաղաղություն հաստատելով։ Եվ մեկ մարմնում խաչի միջոցով երկուսին էլ հաշտեցնի Աստծո հետ, որոնք դրանցով թշնամությունը սպանելով։ Եվ եկավ ու խաղաղություն քարոզեց ձեզ, որ հեռու էիք և նրանք, որ մոտ էին, որովհետև նրա միջոցով մենք երկուսս էլ նույն հոգով մուտք ունենք հոր մոտ, որովհետև ուրեմն այսուհետև այլևս օտար և պանդուխտ չենք, այլ սրբերի հետ համակաղակացիներ և Աստծո ընտանիք, կառուցած առաքյալների և մարգարեների հիմքի վրա, Հիսուս Քրիստոսը ինքը գլխավոր անկյունաքարը լինելով, ում մեջ բոլոր կառույցները միասին հարմարված աճում է, որ լինի սուրբ տաճար տիրոջով։ Դուք նրա մեջ դուք էլ միասին կառուցվում եք որպես Աստծո բնակարան հոգու միջոցով։ Մենք տեսնում ենք, որ Քրիստոսը խաչի վրա մեղքի հիմնական, մարդկության հիմնական հարցը, մեղքի, մահվան, բաժանումների, թշնամությունների հարցը լուծեց և միավորեց, խաղաղություն տվեց, մարդը Աստծո հետ միավորվեց, մարդը մարդու հետ միավորվեց, բայց ոնց միավորվեց, Քրիստոսի միջոցով, ուրիշ միավորումների մեջ մեղքի հարցը չի լուծված և բաժանումները անխուսափելի են, բայց եթե մենք, ահա Քրիստոսը այստեղ է, խաչին նայեք, Քրիստոս պատկերացրեք, Քրիստոսը խաչի վրա այս հարցը լուծել է, ես այստեղ եմ, այն մեկը այստեղ է, այն մյուսը այստեղ է, Աստված ասում է, միացիր Քրիստոսին, Վարդան, դու էլ միացի Քրիստոսին, մենք միանում ենք և դառնում ենք մեկ, սա շատ մեծ խորհուրդ է, երկու հոգի մեկ են դառնում, երեք հոգի մեկ են դառնում, մի միլիոն հոգի մեկ են դառնում, Քրիստոսով, եթե Քրիստոսով ենք մեկ դառնում, մեղքի արծը լուծված է, բաժանում չի լինելու։ Սուրբ Հոգին տվեց Տեր Աստվածը, ժամանակին կխոսանք սրա մասին, մեկ է դարձնում մեզ, թթխմոր է, որ խմորվում է և ամբողջ զանգվածը մեկ է դառնում։ Ահա, հրեաները լսելով անառակ որդու էս պատմությունը, ասում են ոնց քեֆ արեց, ոնց մտցրեց իրա թագավորության մեջ, իրա, այո, զոհի միջոցով, այս զոհը, այս խաչի քարոզությունը միայն մեղքերի թողության հարց չէր, սա նաև մեղքի մեղավոր մարդու սրբության ճանապարհով տանելու հարց էր, հիմնական հարցը լուծելու ուրեմն բան էր, խաչի միջոցով, միայն ու միայն խաչի միջոցով, և Քրիստոսը մեզ մոդելել է տալիս, ձևել է տալիս, ինչպես մենք պետք է միավորվենք, բոլոր հեռացածներս, բոլոր անառակներս, որ վերադառնանք և միավորվենք, բայց մինչև այդ ուրեմն կարդամ անառակ որդու պատմության շարունակությունը։ Եվ նրանք սկսեցին ուրախանալ, իսկ նրա ավակ որդին, որ դաշտում էր, երբ երկավ ու մոտեցավ տանը, երգի ու պարի ձայներ լսեց, և կանչեց ծառաներից մեկին ու հարցրեց, թե ինչ է դա։ Նա էլ ասաց, եղբայրդ եկավ, և քո հայրը մորթեց պարարտ հորթը,
քանի որ նրան ողջ եւ առողջ գտավ։ Նա բարկացավ ու չեր ուզում ներս մտնել։ Ուստի հայրը դուրս եկավ եւ աղաչում էր նրան։ Նա բարկացավ եւ չեր ուզում ներս մտնել։ Այս օրենքի տակ ապրող հավատացյալները չէին հասկացել, որ օրենքը սուրբ է եւ օրենքը սրբության ատանը։ Սրանք այդ օրենքով օրենքնել էին օգտագործում բաժանման համար։ Շատ հետաքրքիր է։ Մենք էլ ենք շատ հաճախ օգտագործում մեր մեզ տված շնորները բաժանումների համար։ Փոխանակ, միանանք Քրիստոսին եւ մեկ մարմին դառնանք, Քրիստոսն էլ մեր գլուխը։ Բարկանում էին հրեաները Քրիստոսի վրա։ Մեզ գայթակղություն էր իրանց Հիսուսը։ Գիտեք ինչի, իրանք ուրիշ Քրիստոս էին սպասում։ Ինչ Քրիստոս էին սպասում։ Այս աշխարհի մեղավոր աշխարհի մեջ, այս աշխարհի օրենքներով, այս աշխարհի մեղավոր աշխարհի ռեգուլիռովկայով թակավոր էին ուզում։ Ուրիշ ազգերի պես։ Իրանց իշխում էր Հռոմը, իրանք ուզում էին Հռոմին իշխեն։ Բաբելոնն էր իրանց իշխում, իրանք ուզում էին Բաբելոնին իշխեն։ Նույն բանը ուղղակի իրանք ուզում էին Մեսիան գա, իրանց փրկի չգա, եւ իրանք ուզում էին կարճ ասած հրեական Մեսիա։ Հիսուսն եկել էր, ասում էր, ես աշխարհի փրկիչն եմ, իրանք ասում էին, չէ։ Դու պետք է լինես հրեաների փրկիչը։ Մենք պետք է միավորվենք քեզ, դու մեզ թակավորես, կերակրես, հիշում եք, չէ՞, հացը որ բազմացրեց, բան։ Դու մեզ կերակրես, մենք ոչ մի պրոբլեմ չունենանք այս մեղավոր աշխարհում, անիծված աշխարհում, ոչ մի ամբողջ պրոբլեմ չունենանք սնունդի բանի, այլև մենք պետք է իշխենք բոլոր ազգերին։ Մենք պետք է ստրկացնենք բոլոր ազգերին։ Իրանք ընդունել էին մեղավոր աշխարհի խաղի օրենքները, մինչև այսօր իրանք տենց են մտածում։ Բայց Քրիստոս ասում էր, չէ, ես իմ թակավորությունը այս երկրից չի, գայթակղություն էր իրանց համար։ Ասում էր, ես բոլորի համար եմ եկել, ուրիշ տեղ էլ ունեմ ոչխարներ, որ պետքա բերեմ ես օդին։ Ասի, իրանք ցամաստա գայթակղություն էր, չէին ուզում, զորություն էին ուզում, զենք էին ուզում, կործանում էին ուզում, Հիսուսը խաղաղություն էր բերում, սեր էր բերում։ Եվ ահա, շատ հաճախ ես տեսնում եմ, որ մենք էլ հայրս Քրիստոսին մեր համար ենք ուզում, ուզում ենք անձնական փրկիչ, անձնական ասելով ազգային փրկիչ լինի, բոլորի համար չենք ուզում փրկիչ լինի։ Սա շատ մեծ գայթակղություն է, որ շատերս ընկնում ենք եւ ցավոք սրտի հրեաների նույն սխալն ենք կատարում եւ նույն մեղքերն ենք գործում, բաժանելով մեզ Քրիստոսից եւ մնացած բոլորից, մեր ընկերներից, մեր եղբայրներից, քույրերից։ Ահա մեծ որդին այս մտածելակերպը ուներ, մաքուր, հրեական, դրամալ բարկացավ։ Նա բարկացավ, չէր ուզում ներս մտնել, ուստի հայրը դուրս եկավ եւ աղաչում էր նրան։ Եվ նա պատասխանեց ու ասաց իր հորը, ահա այսքան տարի է ծառայում եմ քեզ, եւ քո պատվիրանները երբեք չեմ խախտել, բայց ինձ նույնիսկ մեկ ուլ չտվիր, որ իմ բարեկամների հետ ուրախանայի։ Երկրորդ բաժանման պատմությունը, այս որդին, փոքր որդին, վերցրեց ունեցվածքը, բաժանվեց հորից, գնաց, մոռացավ իր աղբորը, իր հորը եւ այլն։ Հայրը ներեց, ընդունեց, երբ որ զղջաց, ապաշխարեց այս որդին, իսկ այս մեծ որդին ապրում էր հորտան մեջ, բայց բաժանված էր հորից։ Պատվիրանները կատարում էր, բայց այն անառակ որդին, որ հասկացավ հոր սիրտը եւ վերադարձավ, այդ որդին իր հոր հետ ապրելով չէր հասկանում հոր սիրտը։ Ասում մի հատ ուլ չտվիր, նույն հայրը չէր մտածել ուլ տալու մասին, ասում հայրը ստեղ ասում, ինչ ունեմ քոնն է, ինչ պիտի ես տամ։ Հայրը իրան ընդունելա որպես որդի, որդին հորը ընդունելա որպես դաժան, բան, այսպես կառավարիչ, իշխան, որ թույլ չի տալիս, բան, որտեղ օրենքներ էր դրել, այդ օրենքների մեջ պիտի ապրեր այդ որդին, եւ ինքն էլ բաժանված էր հորից։ Ինքն էլ ուզում էր այդ օրենքները պահելով, մի կերպ ատամները կրճտացնելով, այսպես ապրեր հոր ներկայության մեջ։ Աստված սեր է, Աստված ուրախություն է, չի ուզում, որ մենք մեր ատամները կրճտացնելով կատաղած հավատացյալներ լինենք, բարկացած։ Ինքը ուզում է, որ մենք սիրով լցված ճանաչենք հոր սիրտը։ Այս մեծ որդին նորից բաժանված էր հորից։ Եվս մեկ բաժանման պատմություն։ Նրա սիրտն էլ էր աշխարհում, իրա բարեկամների հետ էր, ընկերների հետ էր, սպասում էր, երբ պետք է հերը մեռնի, մի հատ քեֆ անի, թաղումից հետո էլի իհարկե։ Իսկ հենց այդ որդիդ եկավ, տեսեք, նա իր այդ եղբորը եղբար չի համարում, ասում է, հենց այդ որդիդ եկավ, բաժանված է, եղբարը եղբարից բաժանվել է, որ քո ունեցվածքը պորնիկների հետ վատնեց, ճիշտ ասում, լրիվ ճիշտ ասում, մենք էլ ենք շատ հաճախ ընկերը ընկերոջ դեմ,
ընկերուին ընկերուհու դեմ, եղբայրը եղբոր դեմ, հոգևոր եղբայրը հոգևոր քույրը հոգևոր քրոջ դեմ, ճիշտ բաներ է ասում, բայց ասելու հարցը չի, մեր սրտի դիրքի հարցն է, որտեղ այդ ճիշտը կարանք ասենք մարդուն խղճալով, ճիշտը կարանք ասենք մարդուն ուղղելու համար, բայց ճիշտը կարանք ասենք, որ բաժանումը խորացնենք եւ կարող ենք լռել, որպեսզի Քրիստոսը խոսի։ Դե ամեն մեկս գիտենք մեր սրտերը։ Երկեցինք, չէ՞, ավակ որդի ես, թե կրծեր եղբայր, չգիտենք։ Հենց այս որդիդ եկավ, որ քո ունեցվածքը պոռնիկների հետ վատնեց, պարարտ հորթը մորթեցիր նրա համար։ Նա այլ ասաց նրանց, որդիս, դու միշտ ինձ հետ ես, ինչ որ ունեմ քոնն է։ Ինչ հայտնություն էր, չէ՞, որդու համար։ Դու միշտ ինձ հետ ես, ինչ որ ունեմ քոնն է։ Բայց պիտի ուրախանանք և խնդանք, որովհետև այս քո եղբայրը մեռած էր և կենթանացավ, կորած էր և գտնվեց։ Այո, Տեր Աստվածը մեզ ուրիշ թագավորություն առաջարկում, այս անիծյալ աշխարհի, մեղավոր աշխարհի օրենքներով թագավորություն չի առաջարկում։ Մենք ասում ենք, չէ, մենք ուզում ենք այս աշխարհի վրա, մենք ուզում ենք ծովից ծով Հայաստան գրավենք։ Ես էլ եմ ուզում, ես չի, որ ես չեմ ուզում, բայց սկզբից ինչ ենք ուզում։ Սկզբից մենք ուզում ենք լինել քրիստոնյա, թե սկզբից ուզում ենք լինել հայ, հարուստ, հետո նոր քրիստոնյա։ Սա պրիորիտետներ են, ոնց առաջնահերթություններ են, պետք է որոշենք, ինչ ենք մենք ուզում լինել և ինչպիսի միավորում ենք ուզում լինել։ Ազգային միավորում բոլոր ազգերի դեմ, թե Քրիստոսի հետ միավորված լույս և աղ աշխարհին։ Ինչ ենք ուզում մենք լինենք, ինչ ենք մենք մտածում Աստծո մասին, ինչ ենք մենք մտածում Աստծո օրենքների մասին, արդյոք ճիշտ դիրք ենք գրավել, արդյոք ճիշտ սիրտ ունենք, ահա պահքի շրջանը մեզ համար այսպեսի շրջանա ինքնաքննության և ապաշխարության և մեղագալու։ Եվ վերջի հատվածը, որ խոստացել եմ, կարդանք Հովհաննեսի ավետարան 17:11-23, սա էլ Քրիստոսի աղոթքն է խաչելությունից առաջ, որպեսզի հայրը միավորի իր զավակներին։ Նրանք ես աշխարհից չեն, ինչպես ես աշխարհից չեմ, սրբացրու նրանց քո ճշմարտությամբ, քո խոսքը ճշմարտություն է։ Մեղքի հարց է դնում Տեր Հիսուսը, որպեսզի իր աշակերտները, իր զավակները, իրեն հետևորդները սրբանան Աստծո միջոցով, Աստծո ճշմարտությունով, Աստծո խոսքի միջոցով, սրբացրու նրանց քո ճշմարտությամբ, այո, բայց ամենակարևոր բանն ասում, իրանք ես աշխարհից չեն, ասի մենք հիշենք, մենք երկնքի թագավորության բաներ ենք, ասեք ժողովուրդ, քաղաքացի ենք, այո, շնորհակալություն, մենք սա պետք է միշտ հիշենք, այս երկրի վրա ապրելով պետք է հիշենք, որ մենք ընդեղի քաղաքացի ենք, նրանք աշխարհից չեն, ինչպես ես աշխարհից չեմ, սրբացրու նրանց քո ճշմարտությամբ, քո խոսքը ճշմարտություն է, ինչպես դու ինձ ուղարկեցիր աշխարհ, այնպես էլ ես նրանց աշխարհ ուղարկեցի, ինչպես որ Հիսուսը եկավ աշխարհ ինչ գործ անելու, միավորելու, մեղքի հարցը լուծելու, չէ, սրբացնելու, ճիշտ նույն բանի գործով է մեզ ուղարկում, հասկանում եք, եւ ինչպես Հիսուսը հոժարեց, որ իրան հարված են, իրան անարգեն բան, բայց Քրիստոսը ուզեց իր հոր գործը կատարի, հա, ճիշտ նույն ձևով է մեզ ուղարկում, ինչպես ինքը խաչը հանձնարավ, ճիշտ մենք էլ պետք է մեր խաչերը վերցնենք և իրան հետևենք, ինչպես դու ինձ ուղարկեցիր աշխարհ, այդպես էլ ես նրանց աշխարհ ուղարկեցի, և ես իմ անձը սրբացնում եմ նրանց համար, որպեսզի նրանք էլ սրբանան ճշմարտության միջոցով, սակայն ոչ թե միայն սրանց համար եմ աղոթում, այլ նաև նրանց համար, ովքեր պիտի հավատան ինձ սրանց խոսքի միջոցով, որովհետև որպեսզի ամենքը մեկ լինեն, ինչպես դու ով հայր իմ մեջ ես, և ես քո մեջ, և նրանք նույնպես մեկ լինեն մեր մեջ, որ աշխարհը հավատա, թե դու ինձ ուղարկեցիր, և այն փառքը, որ դու ինձ տվեցիր, ես նրանց տվեցի, որ մեկ լինեն, ինչպես մենք մեկ ենք, ես նրանց մեջ, և դու իմ մեջ, որ նրանք կատարյալ լինեն միության մեջ, և որպեսզի աշխարհը իմանա, որ դու ուղարկեցիր ինձ, և սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր, ամեն, թող Տերը փառավորվի, ամեն։